Բադալյան ջան, բարև ձեզ։ Միկրոֆոնով եմ խոսում։ Բարձրախոսով եմ խոսում ձեր հետ։ Մենք ստեղ կանգնած ենք։ Ուզում ենք դուք իշնեք ներքև, մի հատ հասկանանք մեր այս հարցը ինչ ա լինել գործերը։ Հիմա ինչ անենք, այս մարդիկ չեն գնում, սպասում են ինչ որ մեկն ու մեկի պատասխանին։ Սանկո ջան, ես նպատակալ մաշեմ գտնում եք հարցն տենց ինչ բարձրախոսով պատասխանը թե ինչ հարցը պետական քննարկել։ Հարցը տեսակ հարցը։ Ինչ պատասխան է։ Այսինքն մեզի ոչ մեկ ոնց հասկանում եմ բանի տեղ չի դնում, էլի։ Всё։ Շարքային քաղաքացինում է պետք։ Ճիշտ չեմ ասում։ Ասես չեմ գալու։ Ինչ եք պատրաստում անել։ Չեմ անում, ճիշտ ասած չգիտեմ։ Չի գալիս Բադալյանը։ Եթե Բադալյանը չի գալիս, սա կորոշենք էլ ինչ ենք անում։ Ռուսը մենց են ուզում անել, որ ամեն ինչ հասնի եսի միջ գագաթնակետի։ Որ մարդկանց բռնեն տանեն, փակեն, չգիտեմ նմանատիպ բաներ, տենց բաներ են ուզում, ձգտում են դրան։ Ինչ որ կանեք, հիմա որոշում, ինչ եք անելու դուք։ Եթե շարքային քաղաքացուն ոչ մեկ ոչ մի բանի տեղ չի դնում, ինչ որոշենք։ Նշանակ եթանք մեզի գցենք պրծնենք, որ հասկանան։ Խնդիրների հարցը հասկանան։ Էդ ամնում, էդ են ուզում անեն։ Մեկն ու մեկը իրան վնաստավոր հասկանա, առավոտը տեղեկացանք, որ գործարանի աշխատակիցների մեկը սրտի խնդրով տարել են հիվանդանոց։ 10 օր մեր հետ էր մարդու հետ ինչ որ մի հատ խնդիր է լավ։ Պարտադիր սաղի հետ մի բան լինի, всё վերջ, եթանա պրծնի գնա։ Ինչ են ուզում, ես հասարակ քաղաքացուց չեմ հասկանում։ Մարդիկ ուրիշ բան չեն պահանջում, մարդիկ իրենց արդար քրտինքով ուզում են աշխատեն, իրենց գումարը վաստակեն, իրենց տները պահեն, ուրիշ ոչ մի բան։ Այս պահին չգիտեմ, ինչ անենք։ Ոնց հասկացա, եթե Բադալյանը չի գալի, ոչ մեկ էլ ինձ թարապես մարդ չի գա, մեզի ոչ մի պատասխան չի տա, մեզի բանի տեղ դնող չկա, այն վաղ պետք կլինենք, երբ որ ինչ որ մի չգիտեմ, ընտրություն լինի կամ չգիտեմ եսի ինչ լինի, մի փոփոխություն այդ վաղ արդեն շարքային քաղաքացին իրանց համար պետք է գան սաղի տները կամ դռները կծեցենք, ասեն դուք մեզի պետք եք, հիմա մենք իրանց պետք չենք, всё։ Ոնց հասկանում եմ, մենք ոչ մի բան ենք ստե, զրո ենք։ Ինչ անենք, չգիտեմ, ինչ անենք, ես հետ եմ ուզում հասկանամ։ Ինչ որոշենք, ինչ անենք, ախպեր, ես չեմ ջոգում, ախպեր, մարդ ոչ մեկ չի ուզում մտածի ես հասարակ մարդկանց համար, լավ։ Եթում ենք գործարան, թե սպասում ենք տղեկ։ Ոչ մեկ չի իշտում։ Գնացին գործարան, մեզի ոչ մեկ էլ ստեղ ասել ասող պետք չեն, ախպեր։ Թուրքի լամուկները նստած կոմենտարյաներ են տունը պարապ գնում, ասա ոչխարի ծնունդներ, այդպես բաներ որ գրում եք տակը, մարդկանց դրությունը հասկանում եք որ գրում եք, այդ թուրքի ծնունդներ, ու եթերի տակ մտնում են ինչ ասես գրում են ոչխարի ծնունդները։ Եթանք նստենք, սպասենք, գիշեր ցերեկ մինչև տո սպասեն։ Դու տենան հələ ինչ վիճակում է ժողովուրդը։ Եթալենք մեր գործարան դիմացը նստենք սուտկեքով։ Գնացինք։